Mari Jeriko İcevan Yev Sireli İcevan Siner. Մենք արդեն երկրորդ անգամ ենք այս դահլիճում եւ երկրորդ անգամ ենք հանդիպում իջևանցիների հետ։ Առաջին անգամ հանդիպում էինք շատ ավելի ոչ ֆորմալ տարբերակով։ Կխնդրեմ ավելորդ սուլոցներ չանել, լավ։ Իսկ այսօր արդեն հանդիպում ենք նախընտրական քարոզարշավի շրջանակներում։ Մենք արդեն եղել ենք բազմաթիվ կետերում, ինչպես դա ուշում, այնպես էլ Հայաստանի տարբեր մարզերում։ Այնուհանդերձ, ինչպես մենք խոստացել ենք այլ մարզերում մեր հանդիպումների ընթացքում, արդեն պարապացնում ենք մեր մկանները 24 ժամ աշխատելու համար։ Եվ հենց այս սկզբունքով էլ 24 ժամ աշխատելով անցկացնում ենք մեր քարոզարշավը։ Եվ կխնդրեմ դիմավորել մեր այսօրվա հյուրերին. Հոյիդա Գերագույն Մարմնի ներկայացուցիչ, Հայաստան Դաշինքի անդամ Իշխան Սաղաթելյան։ Արցախի Հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, հուսանք, որ հունիսի 21-ին արդեն նաև Հայաստանում երկրորդ անգամ վարչապետ Ռոբերտ Քոչարյան։ Մենք ներկայացնում ենք Հայաստան Դաշինքը, Հայաստան Դաշինքը առաջիկա ընտրություններին կներկայանա 24 համարով, ինչպես ասացի, սա նաև հանձնառություն է, որ մենք 24 ժամ շարունակ աշխատելու ենք ձեզ հետ միասին, որպեսզի միասին կերտենք ուժեղ, մրցունակ, կարող, այո, հզոր, առողջ եւ ևս մեկ անգամ ուժեղ Հայաստան։ Քանի որ ժամանակը շատ կարճ է, ես այդ իմ սիրելի նախաբանները չեմ ասի եւ միանգամից խոսքը կփոխանցեմ պարոն Սաղաթելյանին։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, հարգելի իջևանցիներ, սիրելի տաուշտիներ։ Շնորհակալ ենք այս հանդիպման համար։ Ներողություն ենք խնդրում մերեն քաղաքացիներին, ովքեր դալիճի փոքրության պատճառով չեն կարողանում հիմա մեզ լսել, բայց առաջիկայում մեծ ավելի այլ հնարավորություն կունենանք շփվելու մեր քաղաքացիների հետ։ Սիրելի արենակիցներ, այս օրերին ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերը, դաշինքները, քաղաքական միավորումները հանդիպում են մեր հասարակությանը, յուրաքանչյուրը ներկայացնում է երկրում ստեղծված իրավիճակի վերաբերյալ իր պատկերացումները եւ իր ծրագրերը։ Ընտրարշավին կա հիմնականում երկու քաղաքական ուժեր, իշխանությունը, այսինքն իշխանությունը զավթած խմբակը եւ մեր դաշինքը, որ այս օրերին ավելի լայն ծավալով շփվում են մեր հասարակության եւ ժողովրդի հետ։ Տեսեք, ինչ է կատարվում։ Վարչապետի աթոռին հայտնված անձը իր խմբակի հետ, ես հատուկ ուզում եմ ուշադրություն հրավիրել մեր բնակիչների, հայրենակիցների, հանդիպում է քաղաքացիների հետ, ընդամենը տալիս է երկու խոստում։ Ինքը չի խոսում մեր երկրի սահմաններից, մեր երկրի անվտանգությունից, ինքը չի մեր քաղաքացիներին ասում, ինչպես պետք է անենք, որ լավ ապրեք։ Ինքը չի գյուղացուց ներողություն խնդրում, որ ասնող 3 տարիների ընթացքում ոչ մի բան չի արել, ու առաջիկայում էլ որևէ բան չի խոստանում։ Չի խոսում կրթությունից, չի խոսում առողջապահությունից, չի խոսում ինչպես պետք է պաշտպանել մեր երկրի սահմանները։ Ինքը Տաուշի մարզում, Նոյեմբերյանում եւ Բերդում հայտարարեց նոր տարածքներ տալու մասին, խոսեց անկլավների մասին, ու մեր քաղաքացիներից որոշները ծափահարեցին։ Ինքը երկու խոստում է տալիս այս օրերին մեր քաղաքացիներին։ Առաջինը ասում է՝ վերացնելու եմ էլիտան, հոգեբոր, մշակութային, քաղաքական, զինվորական, ու շատ հստակ հայտարարում է, եւ երկրորդը ասում է՝ հարուստներին սննգացնելու եմ։ Այս երկու խոստումն է մինչև այսօր մեր հասարակությանը տվել։ Երկուսի դեպքում էլ մեր քաղաքացիներից ցավոք որոշները ծափ են տալիս։ Այն քաղաքացիները, ում կյանքը ինքը պարտավորա բարելավել, այսօր ինքը նրանց նկատմամբ ամբել պատասխանատվություն չի կրում, ասում է՝ դրա համար էլ ես մեղավոր չեմ, դրա համար մեղավոր են նրանք, ովքեր ունեն բարեկեցիկ կյանք։ Այս երկու խոստումով այս մարդը ուզում է նորից շարունակել երկրի ղեկավարումը եւ մեր երկիրը վերջնականապես տանել նոր ցնցումների, անկայունության եւ պետականության կորստի։ Այս իրավիճակից դուրս գալու, սիրելի հայրենակիցներ, կամ մեկ ճանապարհ՝ հունիսի 20-ին մերժել այս չարիքի կառավարությանը,
Այս մարդուն, ով պատուհաս է դարձել մեր պետականության ժողովրդի Արցախի գլխին, հեռացնել եւ փրկել հայրենիք։ Հունիսի 24-ին, հունիսի 20-ին կա մի ճիշտ ընտրություն։ Դա համար 24-ն է, դա Հայաստան Դաշինքն է, ով ունի թիմ, ով ունի ծրագիր, ունի կամք, վճռականություն, պատրաստ է մտնել այդ ծանր բեռի տակ եւ այդ բեռը պատվով տանել։ Ուրեմն, հունիսի 20-ին, համար 24-ին դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան։ Պարոն նախագահ, խոսքը ձեզ փոխանցեմ։ Քանի օր մնաց միջև այս իշխանության վերջը։ Բոլորս միասին։ Ետ։ Ճիշտ է։ Սիրելի իջևանցիներ, կյանքում երևի այսքան չեմ խոսացել, ինչքան այս վերջի երևի 10 օրվա ընթացքում։ Մենք հանդիպում ենք շատ ակտիվ մեր ակտիվիստների հետ, մեր շտաբերում ներգրաված ազնակազմի հետ, հետո սկսեցինք քարոզարշավը։ Հիմա, չգիտեմ, այսքան խոսալը լավ է, թե լավ չի, կոմունիկացիա տեսանկյունից հաստատ լավ է։ Ուղղակի վախենում եմ քարոզարշավից հետո մի տարվա լիմիտը սպառված ենեմ։ Կարող ամեկ ուրիշ բան ստացվի, որ սենց խասյատ դառնա, շատ խոսալը, ինչի ինձ երբեք բնորոշ չի եղել։ Բայց կփորձենք իհարկե բալանսավորվել, կփորձենք քարոզարշավից հետո շատ արագ մտնել աշխատանքային ռեժիմի մեջ, և այս հանդիպումները նաև այդ նպատակին են ծառայում, որովհետև մենք այսպիսի ֆորմատ շփումների ոչ միայն հանրահավաքային, այլ նաև դահլիճային հարցեր, պատասխաններ մեզ հնարավորություն են տալիս արդեն միջև ընտրությունները ավելի լավ հասկանալ, ինչ խնդիրներ կա երկրի առջև, ինչպես են մտածում մեր քաղաքացիները, ինչ տրամադրություններ ունեն, մեզ են նաև այսպես սենց fine tuning անում, ավելի պատրաստ լինենք իշխանությունը ստանձնելու և անմիջապես հաջորդ օրը աշխատանքին անցնելու համար։ Այսպես ենք մենք տրամադրված։ Ինձ մեկ-մեկ հարցնում են, բա պլան B չունեք, ասում եմ ոչ, պլան B-ն աշխատանքն է հունիսի 21-ից սկսած, սա է մեր նպատակը։ Այս ընտրությունները յուրահատուկ են։ Գիտեք, յուրաքանչյուր ընտրություն դա վերջի հաշվետվություն է։ Իշխանությունը պետք է ասի, ընդունել է երկիրը այս կարգավիճակով, գալիս է ընտրության այս կարգավիճակով։ Կետ Ա սկիզբ և կետ Բ ընտրությունների օրը։ Մենք տեսնում ենք, որ դրա մասին ընդհանրապես խոսք չկա, ոնց որ ընտրությունները դա հաշվետվություն չի, այլ չգիտեմ ինչ է։ Համենայն դեպս սա, այսպես ասենք, ինչ-որ նորություն է ընտրական գործընթացներում, երբ դու կարող ես գալ ընտրություններին և ընդհանրապես ոչինչ չխոսալ այն ժամանակահատվածի մասին, որի համար դու ուղղակի պատասխանատու ես։ Ունիկալ վիճակը, ես այսպիսի բան ուղղակի ոչ լսած եմ, ոչ տեսած եմ, թեկուզ ինքս երկու անգամ անցել եմ ընտրություններով։ Եվ ամենից սարսափելին իշխանության համար, համենայն դեպս նամուստ հասիբ ունեցող ղեկավարի համար դա հետևյալն է, նման հանդիպումների ժամանակ հանկարծ մարդիկ կաղնեն, ասեն, բա էս խոստացել չես արել, էս խոստացել չես արել, կամ էս խոստացել կիսատ պառատ ես արել, եւ այլ եւ այլ։ Եվ եթե այդ պատասխանատվության զգացումը չկա, ուրեմն դու թքած ունես մարդկանց խոստումների վրա մեկ, մարդկանց վերաբերմունքի վրա քո նկատմամբ, և ընդհանրապես իշխանությունը որպես այդպիսին, այդ ինստիտուտի նկատմամբ, որտեղ իշխանության ամբողջ իմաստը ծառայել ժողովրդին և պատասխանատվություն կրել ժողովրդի առջև։ Առաջերտին այդ դրա համար մենք պետք է այս իշխանությանը պատժենք։
պատժենք ոչ թե մուրջով, բանով, այտենց այդ մեթոդները շատ լավ գիտենք։ Պատժենք մեր քվեարկությամբ։ Ասենք, որ մենք մերժում ենք այն իշխանությանը, որը չի կատարում իր սուրբ պարտականությունը։ Մենք մերժում ենք այն իշխանությանը, որը տապալել է գործը։ Մենք մերժում ենք այն իշխանությանը, որը հողեր հանձնեց, զոհեր տվեց, վիրավորներ տվեց, որը այնպիսի պարակտում մտցրեց մեր հանրության մեջ, որ նույնիսկ մինչև այսօր, եւ կարծում եմ դեռ ինչ-որ ժամանակ, մենք այդ պարակտվելու, այսպես թթուն ենք խմելու, կոպիտ ասած, մեր մոտ այդպիսի արտահայտություն կա։ Մենք գալիս ենք այս ամենը վերացնելու համար։ Մենք գալիս ենք պատասխանատու իշխանություն ձևավորելու համար։ Սա է մեր նպատակը։ Պատասխանատու իշխանությունը այս պահին պարտավոր է հաստատել արժանապատիվ խաղաղություն, պարտավոր է պաշտպանել մեր սահմանները, պարտավոր է կասեցնել տնտեսական ճգնաժամը, պարտավոր է ապահովել, մենք դա ասում ենք, թռիչկաձև տնտեսական աճ, պարտավոր է իշխանությունը կասեցնել գործազրկության աճը, արտագաղթը եւ շատ այլ երևույթներ, որոնք ակնհայտ են այսօր տնտեսական ոլորտում։ Եվ մենք գալիս ենք իշխանության հանգստություն հաղորդելու համար մեր ժողովրդին։ Մենք համերաշխություն ենք ուզում։ Մենք մուրջով, չգիտեմ ինչերով եւ այլ բաներ չենք անում։ Որևէ լավ, այսօր այդ բառը օգտագործեցի, մի հատ էլ կօգտագործեմ, թեկուզ այդքան էլ չես, կապիկություններ չենք անում։ Շատ լավ։ Եվ մենք ասում ենք, որ մենք այն ուժնենք, որ կարող ենք այդ խնդիրներին լուծում տալ։ Կոնկրետ ես այդ փորձը ունեմ, ապացուցել եմ, պատրաստ եմ եւս մեկ անգամ այս բեռի տակ մտնել։ Չափազանց ծանր որոշում էր իմ համար, բայց որոշումը կայացրել եմ, իսկ ես երբեք որևէ որոշում կիսատ պառած չեմ թողնում։ Եվ մենք դիմում ենք ձեզ։ Վստահեք մեզ եւ չեք փոշմանելու։ Սիրելի իջևանցիներ, հիմա անցնենք ավելի ինտերակտիվ շփմանը։ Այո, հրաշի Քոչարյան Ռաֆայելն է գրանցվել հարցի համար, կանգնեք, խնդրեմ։ Բարև ձեզ, պարոն նախագահ, նախ բարով եկեք։ Իմ հարցս վերաբերում է մեր սահմաններին, ուզում եմ իմանալ եւ հավերականգնելու հայոց մարտիկի, հայոց զինվորի արժանապատվությունը։ Սկսելու է վերականգնվել հունիսի 21-ից։ Մենք համոզված ենք, որ մենք ի վիճակի ենք բանակի մարտունակությունը ազնակազմի գծով, կազմակերպչական, կարգապահության, սահմանների ամրապնդման առումով պահանջվելու է 1 տարի, սպառազինության համալրման այդ կորուսների 3 տարի։ Սա մեր ժամկետն է, եւ այդ առումով դուք երևի տեսնում եք, թե ովքեր են նաեւ մեր թիմում ավելի լավ բանակը իմացող մարդիկ, ուղղակի Հայաստանի Հանրապետությունում չկան։ Եդեպ ասեմ, ես նաև այն մարդն եմ, որը հայկական բանակը ջոկատներից, Ղարաբաղի հատվածը հայկական բանակի, շատ արագ, մենք 2 ամսում ջոկատներից ձևավորեցի կանոնավոր բանակ։ Դա սկսվել է գործընթացը օգոստոս 92-ին, 2 ամսում դա անելուց հետո մենք սկսեցինք առաջ գնալ եւ ազատագրել, այս հաղթարշավը սկսեց հենց դրանից հետո։ Այս իշխանությունը արեց ճիշտ հակառակը։ Ամենից ճակատագրական պահին կանոնավոր բանակից սկսեց հետ գնալ դեպի 91-ի, 92-ի,
տվի սկիզբ եւ դա մեր պարտության հիմնական պատճառներից մեկն է հիմնական պատճառներից մեկն է հաջորդ հարցի համար Տիկին Անահիտ Օհանյանն է գրանցվել, բայց ասաց, որ կհուզվի, չգիտեմ, եթե հիմա չեք հուզվում, խնդրեմ կանգնեք, որ բարձրախոսը ձեզ մոտեցնենք։ Հուզվելը վատ չի, իմիջալություն տրությունները նաև էմոցիոնալ մի կոմպոնենտ ունեն, մարդիկ զգացումներով են նաև քվեարկում։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան։ Ես արդեն այս շուրջ 7-8 տարի գնում եմ Երևան դիալիզի։ Ու ամեն ռայոններում կա դիալիզի ապարատ, իսկ մեր Իջևանում չկա։ Չգիտենք ինչի, ու մեր մոտից ահագին մարդիկ կա, մի 34-35, լամոտ 40 հիվանդ ունենք։ Մեզ համար դա ծանր է, որ շաբաթը 3 անգամ, օրը մեզ գնանք դիալիզի։ Հասկացա, որ Սա որպես պատգամ եմ ընդունում, որ շատ արագ այդ հարցը պետք է լուծվի։ Պարոն Չարչյանը արդեն ասում էր կլուծվի արագ։ Այսօր առողջ Բարձրախոսը խնդրեմ։ Պարոն Չարչյանը մեր թիմի անդամ է։ Բարև ձեզ, սարգելի համերկրացիներ, ես ուզում եմ հպարտանալ, որ ես ինքս արմատներով Իջևանից եմ, Սևկար գյուղից, իմ պապս տվեր է Սևկարում, հայրս նույնպես Սևկարում, 5 տարեկանից տեղափոխվել ենք Երևան։ Տիկին Անահիտ, ձեր հարցին պատասխանեմ, առաջիկա մի քանի ամիսների ընթացքում, եթե Հայաստան դաշինքը գա, ներողություն, սխալ, երբ Հայաստան դաշինքը գա իշխանության, մեր պատգամը, մեր խոստումը ձեզ, որ առաջիկա մի քանի ամիսների ընթացքում այդ հարցը կլուծվի, այդ հարցը շատ հեշտ լուծելի հարց է, պետք է միայն կամք եւ ցանկություն։ Շնորհակալություն։ Եվ շնորհակալություն, պարոն Չարչյան։ Կարող եմ միանշանակ ասել, որ մեր պարագայում առողջապահության ոլորտի պատասխանատուն իրավաբան չի լինելու։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Սևադա Ղուկասյան։ Շնորհակալություն։ Նախ բարով եք եկել, ես ողջունում եմ ձեզ։ Աստղ ես դարել, աստղ։ Ինձ հետ ավելի շատ են ուզում նկարվեն, քան ձեզ հետ, պարոն նախագահ։ Դե ես հարց չունեմ տալու ինչիշնա ճիշտը, դուք հենց Հայաստան դաշինքի ստեղծման օրը իմ բոլոր հարցերի պատասխան տվեցիք, ասեցիք, որ ամեն ինչ լավ է լինելու, ես հավատում եմ դրան, ուղղակի մի խնդրանք ունեմ, ես խնդրում եմ ձեզ այս ամեն ինչը երբ որ ավարտվի, երբ որ մեր հաղթանակը դե յուրե գրանցվի, դրան մի քանի օրով ինձ տվեք, էլի, խոստանում եմ հետո անվնաս կհանձնեմ իրավապահ մարմիններին։ Ուղղակի մեր ազգային ավանդույթը մի հատ վերականգնենք ու էլի անվնաս հանձնեմ, խոստանում եմ։ Շնորհակալություն։ Են էշին ոչ են կալանավորել։ Լավ վիճակում, հա։ Այսօր Բերթում տեր հայրը մի հետարդիր մի նախադասյուն ասաց, շաշի ինքը չի համաչում է, համանչում է, բարբարով էլ, ասմա շաշի տերնը համանչում է։ Դե փաստացի տեստում ենք։ Միայն մի բան ավելացնեմ Սևադայի ասացին, մեր Հայաստան դաշինքի հիմնում մի արտահայտություն կա, որ լավագույնս համալրում է ամեն ինչ լավ է լինելուն։ Լավ է լինելուն խոստում չէ, գործ է ու գործից ավել։ Հաջորդ հարցի համար Անինա Սիբյան։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, ես ուզում եմ հասկանամ, մենք ինչ երաշխիք ունենք, որ ընտրությունները չեն կեղծվելու։ Դուք եք երաշխիք, իրականում երաշխիքը դուք եք, մենք առաջինը հանձնաժողով
կողմերում պետք է վստահված անձեր ունենանք։ Բացի դրան, ուղղակի համոզված եմ, եւ մենք այդ փի կոչով դիմելու ենք, որ բոլոր ընտրական տեղամասների մոտ մեր կողմնակիցները հերթապահություն սահմանեն ամբողջ գիշերը։ Մի գիշերը չեն քնի, մա ինչ արա։ Ամբողջ գիշերը թույլ չտալու համար եւ պատրաստ լինելու համար, եթե որևէ փորձ արվի ընտրությունները կեղծելու համար, մենք շատ արագ եւ շատ վճռական պետք է կանխենք, եւ անողը պետք է փոշմանի, այս մի ուրիշ ձեւի փոշմանի, այդ որ ասում է ինձ կտակե մի քանի օրով, այդ ձեւը պետք է փոշմանի։ Գրանցված հարցերն այսքանն էին, մենք ունենք ժամանակ դեռ 10 րոպե, եթե հարցեր կան, խնդրեմ պարզապես ձեր բարձրացնել, գործընկերս կմոտեցնի բարձրախոսը։ Ինչի՞ մեստեղ։ Խնդրում եմ ներկայացեք եւ բարձրախոսով խոսեք, ձեզ մոտ պահելով։ Ես հաճոյք իմ այսպես նախաբանը կարճեր, ուզում եի ավելի շատ։ Իսկապես մենք հիմա մեր ապագա ներկա ծրագիրը մենք հայտարել ենք, որ դա նախագիծ է, որը վերջնական ծրագիր է դառնալու մեր շփումների արդյունքում, եւ իսկապես այդպես է լինելու։ Խնդրեմ։ Ես չեմ սիրում ոչ մի ղեկավարի քննադատել, բայց երբ մարդը նեղության մեջ ընկնում, անկախ լինի նա մարսպետ, քաղաքապետ, դեպուտատ, պետք է մարդուն ճիշտ հասկանա, ով ա նա, բանվորա թե հարուստա թե քյասի, բայց կապ չունի, ժողովրդում նա ժողովուրդ, հայ ազգը մի բուրդն է։ Ես դուրս եմ եկել Հայաստանից ու շատ ամոթով եմ եկել մեր հայ ազգի նկատմամբ Հայաստան։ Ես եկել եմ մասնակցել այս ընտրություններին, հատուկ դրա համար։ Կորցրել եմ 2020 թվականին 238 գլուխ խոշորանասուն։ Մեծ փորձությունների միջով եմ անցել, թալանա եղել։ Հիմա էլ խոզերս կտորվել են, դիմել եմ մարսպետարան, նախնական դեր կտորված չէր իմ խոզերը։ Դիմեցի մարսպետին, ոչ մի բան, անգամ հարկ չհամարից մտնել այդ Հովիտ գյուղը, տեսնա այդ մարդու վիճակ ինչ վիճակը։ Դիմել եմ մեր դեպուտատին, Փաշինյանին, ոչ մի անգամ չանհանգստացավ։ Այսօր նորից ինձ ձերքով ես գնամ, Թասի բունամուս սիրում եմ, ես իմ վերջը ռայոնի տղեն այլ Նիկոլ Փաշինյանը, ես դժգոհություններ չունեմ մարդուց, չեմ բողոքում, չեմ սիրում բողոքել։ Չի կարելի նախնիների նկատմամբ սխալ վերաբերմունքով խոսալ։ Յուրաքանչյուր մարդս էլ էստեղ նստած, բոլորս էլ սխալ ունենք, անսխալ մարդ չկա։ Բերդնել է մարդու համար, ամեն ինչը մարդու համար է, ես ամեն ինչի միջով անցել եմ, գիտեմ դրա դաժանությունները, բայց ես դաժանությունը ինձ վրա շատ ծանր անցել։ Ես թողել եմ հոգեկան վիճակով գնացել եմ Ռուստեղ, որ իմ գյուղատեսական վարկերը բերեմ փակեմ, անգամ իմ բանկի կառավարիչը լացում էր ինձ համար, որ ես 30 տարվա բանկի անդամ եմ, ոչ մի չեպե չունեմ, գնացել եմ աշխատեմ, այդ փողերը ուղարկեմ, որ բանկում ես չեպե չունեմ, ես ազնիվ կին եմ, իմ դառը քրտնքով, իմ դառը աշխատանքով, մի խոզի գոճի եմ առել, համալիր եմ սարքել, Իջևանի ռայոնում բոլորին ճանաչում են, տենց մարդ չկա, որ ինձ չճանաչի, աշխատող, ստեղծարար, տղայգեգործուն, ես խնդրում եմ, թեկուզ որևէ մեկը կասկածումա, թող մտնի իմ տարածքը, իմանա մենք դառը քրտնքով ո՞նց ենք աշխատում։ Իմ ամուսինը սիրտը վիրահատված, ինչպես անա տնկիններ աճեցնում վարկերով, բայց այսօր ոչ մեկը հարկ չհամարեց մտնի իմ տնտեսությունը, տենա 18 միլիոն վնասը ես ո՞նց եմ կրել, ու այսօր ո՞նց եմ տալու ես այդ բանկերի տոկոսները, ես չգիտեմ։ Տուն եմ զալոգ դրել, ավտոներ եմ զալոգ դրել, որպեսզի ես ոչ մի անգամ սխալ դուրս չգամ, ոչ մեկին չասի դու ինչի քու վարկերը չտվեցիր, այն պատերազմական շրջաններում տղես նույնպես ընդեղ պարկած զենքը ձեռքին, ամուսինս շնորհակալություն խնդրեմ ուղղակի ձևակեր բերեք։ Այո, այո, ես խնդրում եմ, եթե այդ նման ձևով պետք է գաք, այդ մարսպետի նշանակեք, քաղաքապետ նշանակեք, դուք տնտեսությունը վերացրել եք, այդ նման ձևով պետք է գաք, ժողովուրդը ձեզ վստահի, ես խնդրում եմ ուղղակի, մարդը մնում է մարդ, անկախ նրանից գյուղացի է, ինտելիգենտ է, հարուստ է, քյասի, բայց կապ չունի, մի հայ ազգ ենք։ Խնդրում եմ մասնագետներին ճիշտ նշանակել, որ մասնագետը ինքը իմանա ինչ անելու է գյուղում, այս գյուղացու համար, այս ժողովրդի համար, աշխատատեղ չկա։ Շնորհակալություն, խնդրեմ փոխանցեք, ցեք բարձրացնեմ։ Հենց միշտ դա ենք ասում, որ մասնագիտական գիտելիքները ոչ պարտադիր պայման պետք է լինի յուրաքանչյուր պաշտոնյայի համար։
Այս իշխանությունը մի շատ օրիգինալ ձև է գտել։ Ուղղակի վերացնում է այդ նախարարությունը, ասում է ինչ ուզում եք արեք, ոնց ուզում եք ապրեք։ Եվ ոչ թե մեկը, գյուղ նախարարությունը վերացրեցին, հիմա մշակույթի նախարարությունը վերացրեցին։ Ձեր հնչեցրած հարցը գյուղ նախարարության ոլորտի հարցը, բայց ես հասկացա կապված է նաև բանկային համակարգի հետ։ Քանի որ հարցին մանրամասն տեղյակ չեմ, կփորձենք նաև հասկանալ կոնկրետ ձեր պարագայում ինչ է կարելի անել, սա մեկ, եւ երկրորդը իսկապես մենք մտադրված ենք ունենալ արեստավար կառավարություն եւ արեստավար պաշտոնյաններ, պատասխանատուններ։ Անտարբերությունը միայն ձեր նկատմամբ չի, ասեմ, ինձ չի եղել գրեթե հանդիպում, երբ վիրավորված ուղղակի զինվորը, հաշմանդամ զինվորը չկաղնի եւ չի ասի. Ոչ մի հարց լուծում չի ստանում։ Ամենից փոքր հարցի համար կարան 10 կաբինետներով սենց գնում, մենք գալիս են, ոչ մի լուծում չկա։ Ես անվանում եմ կառավարման ճգնաժամ։ Չի աշխատում, պետական մեքենան ուղղակի չի աշխատում։ Օրինակ նայեք, այսօր մենք ունենք արտգոսնախարարություն, թե չունենք։ Շենք ունենք, լավը տեղա, սիրուն շենքա, պահակա, մարդիկ մտնում են, դուրս են գալիս են, ինչ-որ արտգոսնախարարություն, որպես այդպիսին չկա։ Եվ հավաստիացնում եմ ձեզ, լիքը նախարարություններ ունենք, որ նախարար կա, տեղակալներ կա, նախարարություն չկա։ Ու նախարարությունը նախարարի մենակ կաբինետում աթոռի նստելու համար, չնախարարությունը ֆունկցիա կատարելու համար է։ Կոնկրետ գործառույթ կա, որ այդ նախարարությունը պիտի անի, չի անում։ Ո՞նց չեն անում։ Եթե մեր սոցապ նախարարությունը իր տեղում լիներ, բոլոր հանդիպումների ժամանակ ես չէի հանդիպի ուղղակի մարդկանց, որոնք ասում են ոչ մի հարցի նույնիսկ պատասխան չեն տալիս։ Մի կաբինետից ուղարկում են մյուսը, մի կաբինետից մյուսը, մեկը մեկով ակցում։ Երբ ուղղակի անհետ կորած ընտանիքի երիտասարդքին երեք երեխայով այսքան ժամանակ մեկը դուռը չի բացել, չի ասել այդ երեխային ո՞նց ես պահում, էլ ինչ սոցապ նախարարությունում համար եք պահում, պարտիվավճարներ ստանալու համար, այդ գործում լավ եք ապրեք, բրավո։ Ուրեմն մենք ակերկան եմ, կառավարման ճգնաժամը, կառավարման ճգնաժամը եւ փորձի բացակայությունն է, բայց նաեւ անտարբերությունն է։ Ո՞տի անտարբերություն, անտարբերեն, այս մարդիկ չունեն դա, էլ այդ ներողանացա։ Առաջ որ ատամը ցավում էր, բան էին անում, ինչ-որ մշակ էին դնում, ներողանում էին, որ չցավա, հիմա մի քիչ ուրիշ ձև է այդ ամբողջը։ Հիմա այդ դրանց այդ ներվը, մարդու մասին մտածելու ներողանացա, կա ոչ, հիմա այսա, սա ունեն։ Եվս մեկ հարց, եւ այսքանով կամփոփենք մեր հանդիպումը, այստեղ հարցակցեմ, մտածեք։ Ձեզ պարոն նախագահ, ես հարց չեմ ուզում ուղղեմ, Վրեժ Ղալեչյան, Պահեստասորի սպա, ճամբարակից եմ։ Ես ուզում եմ մեր հայ ժողովրդին մի բան հիշեցնեմ, ամբողջ հանրությանը, 98-2008 թվական, նախագահ Ռոբերտ Քոչարյան, ես 98 թվականին դասակեր ամանատար նշանակվել եմ, աշխատավարձս 25,000 դրամ եղել, 2008 թվականին 160-ից 200,000 դրամ դասակեր ամանատարի աշխատավարձը, եւ երկրորդ ամենակարևոր բանը, որ տնտեսության վրա ազդել դրական ձևով, բանակի կարտոֆիլը պետությունը գնում էր մեր գյուղացուց։ Ես վստահ եմ, որ հունիսի 21-ից հետո այդ գործընթացը ավելի մեծ ծավալով շարունակվելու է։ Շնորհակալենք, պարոն նախագահ։ Այսքան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ուղղակի այդ թվերը լրացնեմ, ընդհանուր աշխատավարձով եւ կոմպենսացիայով միջին սպայի աշխատավարձը 98-ին եղել է 65,000 դրամ կոմպենսացիաներով, 2008 թվին 400,000, մոտարապես աճը պատկերացնենք, նման մոտարապես աճ եղել է ուսուցիչների մոտ, բոլորի մոտ, ամեն տարի մենք այդ թիվը աճեցնում էինք, եւ բարեկեցություն ուրիշ ձևի չի լինում։ Հիմա էլ է ինչ-որ բան աճում, բայց հիմա գիտեք ինչն է աճում, աշխատավարձը նույնն է մնացել, գներն են աճում լավ, հիմա գներն են աճում, մեր տունն էլ ինչ-որ
Ամեն անգամ ես շապատը մեկ այդ շուկա որ գնում են ինչ որ մրգերի բան առնելուց ամեն անգամ ես այդ գումարը ավելանում եմ։ Ոնց որ ամեն ինչ նույնն ամնում, բայց գրպանի պարունակությունը մարդկանց անընդհատ նվազում է, այդ եւ իմիջալուց պայմանագրային զինծառայողը, ոչ թե սպան, պայմանագրային զինծառայողը 98 թվին ստանում էր 14000 դրամ, 2008 թվին ստանում էր 240000 դրամ կոմպենսացիաներով այդ ամբողջը արդեն այդ գումարել։ Այդ տարբերությունը սա էր եւ բոլոր ոլորտներում այդպես էր։ Միջին աշխատավարձը աճել էր 5 անգամ, անգամ։ Հիմա 2000 դրամ ավելացնում են, իսկ ինդեքսացիան դա չի փակում։ Գնաճը չի կոմպենսացնում։ Պիտի մի 3-4 այդքան էլ ավելացնեն, որ միայն գնաճի հարցը լուծեն։ Ասում են ավելացրեցինք, այս արինք, այնքան խոսում են դրա մասին, արդեն ասում ես հանես այդ 2000, ասես 30-ին 10 ասես։ Այն անեկդոտի պես է, որ մատը այդ չեք լսել։ Դե լավ, չեմ պատմելու, ասելու այն անեկդոտները պատմում, բան հանդիպումների ժամանակ։ Հա՞։ Չէ, այդ բանը ուրիշ, այդ ասում եմ, մեկը ինչ որ մսավաճառի մոտ է եղել, հիմա մի սեր առնեմ, այն սովետական հին անեկդոտ է։ Հիմա այդ նոր անեկդոտները ոչ մի քիչ ուրիշ է, ես էլ մի քիչ ռամզեսից ավելի ջահել եմ նրա։ Հիմա այս հասաբ որ սենց խփում էր, այդ մեկը ասում է, մատը քաշում է, մատը փրկվում է այդ մարդու։ Հիմա ինչ անի, այն ժամանակ էլ միսը դեֆիցիտ էր տալոնով, բան, ասենց ինչ որ վիճակ էր էլի, դա մի կիլո միսա բանանում, 2 կիլո փաթաթում տալի շնորհակալություն հայտնում, այդ մարդ հաջորդ օրն է գալիս խանութը, էլի տեսնում է, էլի ուրախանում է, էլի 2 կիլո միսա տալիս ուղարկում է, 2 օր հետո էլի է գալիս, սա ասենց արդեն նայում այն էլ լավ չի զգում, ասում է, մատը ոնց փրկեցի, ասենց հիշեցնում է էլի է միս տալիս, այ մարդսա մի շապատ հետո որ խանութի դուռը բացմա դնում է մատը սենց խփում կտրում ասում է առ հիմա սրանք են, այ մարդ ինչ է եղել, մինտե մի քիչ ասֆալտ են փռել, գիշեր ցերեկ ինչ կրկրչան հավեպես այդ ասֆալտից են խոսում, այ մի հատ տեսիք ինչքան է սա բանը Հայաստանը ասֆալտապատել են ժամանակին, հետո հո չեն կառնելու, ամեն քարափոխին մենակ դրանից խոսանք, բայց ձեր գործը դա ձեր փեշակը ի՞նչ է, ձեր փեշակը ի՞նչ է, կառավարության փեշակը, եթե իրենք անընդհատը պարտանում են, ասում են դե այսքան փող ենք հավաքել, կառավարության գործը փող հավաքել չի, կառավարության գործը փողը ճիշտ ծախսելն է, հիմնական ֆունկցիան դա է, ընդամենը մեկ նախարարություն է փող հավաքելով զբաղվում, հարկեր, մնացած նախարարությունները այդ գումարները ճիշտ ծախսելու համար է, սոցապը իր ուղղությունով, քաղաքաշինությունը իր ուղությունով, այդ էլ են կրճատել, չէ՞, քաղաքաշինությունը չկա հիմա։ Այս բոլոր ուղությունները հիմա իրենք բյուջեն կատարել են, ծախսային, մասը բյուջեին կատարել են 60%-ի կապիտալ մասով։ Մենակ դրա համար բոլորը պիտի հրաժարակ անտան, չլսված բանը Հայաստանի պատմության մեջ։ Սա նշանակում է, որ կամ սենց ոնց որ իրենցից փոքեն, էլի, ոնց որ այդ ծախսը ժողովրդի համար է գնում, ո՞ր է գնում այդ ծախսը։ Եվ ծախսային մասը կատարող, 65% կատարող կապիտալ մասով ծախսերով, կառավարությունը պարտիավաճառներ է ստանում, ինչի համար է ստացել։ Ասում են տնտեսել ենք, բյուջեն տնտեսելու համար չի, բյուջեն կատարելու համար է, օրենք է, դու բյուջեն պիտի կատարես, որովհետև այդ թվերի հետևում ճանապարհներ են, այդ թվերի հետևում կոնկրետ մարդիկ են, սոցիալական ծրագրեր են, ջրատարներ են, ջրամբարներ են, սա է, հիմա դու ասում ես տնտեսել եմ, ուրա, ընդհանրապես ոչ մի ծախսմի արա, այդ փողը պահի, պարտիավաճառով բաժանի, ուղղակի սա մի հայտարարություն է, սրանք այդպեսը չեն հասկացել բյուջեն ինչ է, ինչի համար է, բյուջեն եկամուտների վերաբախշում է, պետությունը հարկում է մարդկանց, հավաքում է ընդհանուր, այսպես ասենք, հանրապետական ծախսեր իրականացնելու համար, ճանապարհներ, ջրատարներ, ոռոգում, խմելու ջուր, եւ ֆունկցիան դա է, դու դա չես արել, բայց պարտիավաճառը սրբություն է, ոնց կարա չստանաս։ Ստեղ նաև պետական պարկը 27%-ով շուրջ 850 միլիարդով 2 տարվա մեջ ավելացրել են, ու այդ ֆոնի վրա ստացել պարտիավաճառը եւ այլն, այսինքն հավաքագրումների մասին որ խոսում են, 27%-ով արտաքին պարկը ավելացրել են,
դուք բաժանեք 3 միլիարդ դոլարի չափ արտաքին պարտքը ավելացել է մի կառավարություն, որը իշխանությանը եկել քննադատելով նախորդ կառավարության արտաքին պարտքը ավելացնելու համար։ Հիմա կոնկրետ մի թիվ բերեմ։ Ընդհանրապես արտաքին պարտքը ՀՆ-ի տոկոսի հետ են համեմատում, ավելի կոռեկտ համեմատությունը սա է։ Ես ընդունել եմ իշխանությունը 98 թվականին արտաքին պարտքը եղել է ՀՆ-ի 46%։ Ես հանձնել եմ արտաքին պարտքը եղել է ՀՆ-ի 13%։ Մենք այն ժամանակ տնտեսությունը աճում էր ոչ թե պարտք կուտակելու հաշվին, տնտեսությունը աճում էր, մի բան էլ մարում էր։ Դուք մենք կրկնեմ 46%-ից հասցրել ենք 13%-ի ՀՆ-ից։ Հիմա իրենք ստացել են 40-ը 50-ի մոտ էր, հիմա սարքեն է 65%, եթե չեմ սխալվում։ Չէ, հիմա 50 չի։ 55 չի, չէ, ընդհանուր։ Ահա, արտաքինը ճիշտ է, ճիշտ է, ընդհանուր պարտքը դառնում է, հա, պետական պարտքը դառնում է, դառնալու է 70-ին մոտ, ճիշտ է։ Համենադեպս է, ուրեմն, այս ամենի համար ինչ պիտի անենք, պատժենք, պատժենք ոնց, քվարկելով։ Իշխանության պատիժը ժողովրդի կողմից քվեարկությունն է, ուրեմն։ Ամսի 20-ին 24 համար սա այն թիմն է, որը ի վիճակի է ձեր խնդիրներով զբաղվել, որը մեկ անգամ ապացուցել է եւ պատրաստ է ապացուցել երկրորդ անգամ։ Ձեզ առողջություն են ցանկանում, շնորհակալություն, լավ եղեք, պինդ եղեք։ Ոչ մեկից մի վախեցեք, մի վախեցեք, ոչ մեկից, որեմ առաջ դեպի ուժեղ Հայաստան և ամեն ինչ լավ ալինելու, շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի իջևանցիներ, ձեր քվեով հունիսի 20-ին ապացուցեք, որ դուք ուզում եք ունենալ ուժեղ Հայաստան։